Ասատկոյլի վայնախեպի դա գանատգուրեբուլի մոսավար է գուրջանիս ռայոնի սոպլ չումլախշի ստիկի իշե դագեպ սիտուլիան, ոտստուց կարձելեբուլ մասետկա մատգլուբրիվ է պսախնավ սատես է միծաբի գանատգուրը, զարալիս դամդգանի կոմիսիա Սոպլ չումլախշիմ ծխորեբի ոմար բուրդիաշույլի էրդի հեկտարի վենախիդան ծալ շվիտ տոն ամդեղ ուրդնիս մոսավասելոդա, թումցած ուխանդել մածլի էր մասետգվամ վազիմ թլի անատ գահունատ գուրա։ Կլեխի ամբոպսրոմ ստիքի Բուրդիաշույլ էպիս մտգոմարի ոպաշի աղմոչնդը գուրջանիս ռայոնշիմ ծխորեբի գլեխեպիս ումրավլեսովա, սետ գամրոմլսած տանդլի էրի կարից էրտոդա, վենախեպտան էրտատ ատմիս բաղեպի, սիմինդի դա բոստնեուլի Ապսոտարդ գամխմարի եխո պոպոքի ուկե ունդա դագվ գլիջա, մագրա մակաց միծաստան չայիշա, միծազը գայի պանտա ես լովիոս մարցալի, չայիշալա պոպոքի, այլա պերի գանատ գուրը բուլի արիս։ Գուրջանիս մունիցիպալիտետիս գամգեոբաշի ամբոբենրոմ շեքնույլիա սպեցիալուրի կոմիսիա ռոմելից դղեզդիլիդան մոսախլեոբաշի ստիքիզգան միխենեբուլ զարաս սիտլիս։ Հեստիլիտան կամ կարպաշտին սամուշավոչ գոպի ծասուլի ասոպաշի, ատգլս ես ալոպս հիալուր վիտարեպաս, դա համիշ ենդի կաղտեպացնովիլի թուրա զարալի միակենա մուսաղտայովաս կուշին մոսուլմաս հետվա։ Սարալի սոդենո բար ամդենի մետ գշի կաղտեպացնովիլի, թումցա մի իղեպս թուարա դազարալ